Դաժե ասել եմ, ես վարչապետ չեմ ուզում, հրաժարվում եմ, այլ պետք է լինի ապագայի վարչապետը, որ չասեն Ծառուկյան ընկել է փողոց-փողոց, ասում է, որ ինքը դառնա վարչապետ։ Ես ուզում եմ իմ երկիրը լավ լինի, հզոր լինի, ժողովրդի դեմքին ժպիտ լինի, իմ երեխաների ապագան փայլուն լինի։ Իսկ դա հնարավոր է։ Ոնց որ ես չեմպիոնին չուղարկեմ մրցման, որ եղբորս տղին ուղարկեմ։ Ով կարա չեմպիոն դառնա, նրան պետք է ուղարկեք։ Ով կարա այդ ծանրությունը վերցնի։ Ծանրություն վերցնողը պետք է փորձ ունենա, կյանքում աշխատած լինի, գնատուղ լինի, կապեր ունենա, ճանաչում ունենա, խոսք ունենա։ Հարցեր ունեք, տվեք, պատասխանեմ։ Արդեն իրա գործով վարչապետ ա դուք։ Ես նորից եմ ասում, ես իմ ժողովրդի ցավը տանեմ։ Ձեր բարերարությամբ, ձեր նվիրվածությամբ, այդքան արցախցիներին, այդքան սպորտսմեններին։ Շնորհակալ եմ։ Կարգին մարդ ես, ես նորից եմ ասում, ցանկացած մարդ կարիք ունի գնահատականի վերաբերմունքի։ Ես տեսնելով այս ժողովրդի ջերմությունը, հավատքը, ոնց որ ավելի պարտավորված ես զգում, որ ավելի ավելի լավ բան անես։ Իրական կյանքում դա է մնում։ Փողի չափսը չի, կարևորը գործն է, լավ գործունեությունն է, որ մարդիկ հիանան, մարդիկ գոհ լինեն, ասա հալալ այդ մարդուն, որ ասեց, արեց։ Կտաք ձայն էլ գոհ եմ, չտաք էլ էլի, ես ձեզ Ծառուկյանն եմ։ Ով կարանի, նա է անելու, եղբայր։ Ոչ վերեցի մեկի առաջ պարտավորվածություն ունեմ, որ դու արի, պետք է դու լինես վարչապետ, կամ դու, չկա տենց բան։ Չորս հոգի են, շուտով անուններն էլ կասեմ։ Ում ժողովուրդ ավելի շատ ընդունեց ու մանավանդ այդ վստահությունը որ կա, չի կարող պատահին էս մարդ դնենք, որ ժողովուրդ ասի, տես Ծառուկյան ասեց, էս ինչ արեց։ Անեց մարդ, որ բոլորի սրտով կլինի, որ փորձը կունենա, պատրաստված կլինի, կլինի այսօր ապագայի վարչապետը, ճիշտ ձևակերպում անի, ճիշտ աշխատացնի, ճիշտ կազմակերպի, որ բոլորն էլ գոհ լինեն։ Օր օրի ամեն ինչ դզվելու է։ Ամեն ինչ դեռ կորցած չի, ամեն ինչ առջևում է, հայ ժողովուրդը ավելի ծանր պայմաններում է եղել, բայց կարողացել է այդ վիճակից դուրս գալ։ Պետք է ճիշտ ղեկավարում, ճիշտ կազմակերպում, ճիշտ մարդիկ, ճիշտ գործի վրա լինեն։ Էն հացը պետք է հաստուխին տաս։ Սվարչիկը բժիշկ չի կաշխատի, բժիշկն էլ հաստուխ չի կարող աշխատի։ Ամեն մարդ իր գործով ամենալավը պետք է լինի։